Բարև ձեզ։ Վիճակագրությունը փաստում է, որ Հայաստանում գիտական աստիճանի ձգտող եւ ատենախոսություն պաշտպանող մարդկանց շատ ցածր տոկոսն է այնուհետ մնում գիտության ասպարեզում։ Շատերի համար գիտական աստիճան ունենալը պարփակվում է հարմար կարգավիճակ եւ լավ աշխատանք ձեռքբերելու հեռանկարով։ Գիտական աշխատանքի նկատմամբ լրջություն չկա նաեւ այն պատճառով, որ այդ աշխատանքի որակի նկատմամբ խիստ պահանջներ չկան։ Երբ եւ ինչ պայմաններում կարող է փոխվել այս վերաբերմունքը։ Թեմայի շուրջ այսօր զրուցում եմ Կրթության և Գիտության նախարարության Բարձրագույն Որակավորման կոմիտեի նախագահ Սմբատ Գոգյանի եւ նույն նախարարության Գիտության կոմիտեի նախագահի տեղակալ Վարդան Սահակյանի հետ։ Բարև ձեզ։ Պարոն Գոգյան, թերևս առաջին հարցը ձեզ ուղեմ, քանի որ ՈԳԻ գլխավոր գործառույթներից մեկը գիտական որակավորման չափանիշների պահպանումն է, ինչ չափանիշների մասն է խոսքը։ Այս արդյոք այդ չափանիշները միշտ նույնն են մնում եւ կոնկրետ ձեր կարույցը ինչ է անում այդ չափանիշների պահպանման համար եւ ինչ սա արձագանքում այդ չափանիշների խախտման պարագայում։ Նախ սկսեմ նրանից, որ վերջին հարցից, չափանիշների չպահպանման դեպքում ատենախոսությունը մերժվում է մեր կողմից, բայց ցավոք սրտի այս երկար տարիների ընթացքում այդ որակը չպահպանվելու պատճառով դեռևս ոչ մեկ պատասխանատվություն չի կրել։ Մենք մտցնելու ենք այն մեխանիզմ, որպեսզի այդ որակը չվերահսկող մասնագետները այլևս չմասնակցեն այդ պրոցեսին։ Իսկ ընդհանուր առմամբ կա կանոնակար կառավարության կողմից հաստատված, թե ինչպես պետք է իրականացվեն պաշտպանության պրոցեսները, եւ որակի գնահատական իրականում դե պետք է տրվի այդ ոլորտի մասնագետների կողմից։ Ցավոք սրտի մեր այսօրվա իրականությունում մենք ունենք որոշակի բնագավառներ, որտեղ շատ որակի պատկերացումը ցածր է եւ նույն մասնագետների կողմից որակի պահանջ չկա։ Մի մասը թյուրին բռնում ունի, թե ինչ է գիտությունը, բայց մի մասն էլ ասում են, դե ամեն դեպքում հնարավոր չէ որակը բարձրացնել, այս ներքին զրույցների ժամանակ բոլորը հայտնում են այդ մտահոգությունները, ընդունում են։ Սկսած մեր հանրակրթության այս վերջին տարիների դեգրադացիայի արդյունքում կադրերի որակից, մագիստրոսական կրթության չկայացումից եւ այդ ամեն ինչ ազդում է դրա վրա եւ այս զինակոչիկների պարագայում, երբ որ ասում են 2.5 տարի ասպիրանտուրա սովորող ասպիրանտից ինչ պահանջենք, եթե առավել եւս նա 2 տարի մագիստրատուրայում ոչինչ չի սովորել, արդեն փոխմբռնման պարագայում գալիս է, որ այստեղ երբ որ լինում է զոհել հայցորդին, թե զոհել գիտությունը, ցավոք սրտի մենք օրեցոր զոհել են գիտությունը եւ կան բազմաթիվ բնագավառներ, որտեղ որակը շատ ցածր է այսօրվա դրությամբ։ Դուք ասացիք, որ մեխանիզմներ եք ներդնելու, որպեսզի այդ որակը, ովքեր որ որակը չեն կարողանում հսկել, գնահատել, չպետք է աշխատեն այլևս ոլորտում։ Ինչ մեխանիզմների մասն է խոսքը, նոր բան է դա, թե մեխանիզմներ մտցնելը հին վաղուց մեթոդներ են, որը չի կիրառվել եւ այս ոլորտում մենք կիրառելու ենք։ Հետաքրքիրն է, որ երբ որ մարդը ցանկանում է լինել մասնագիտական խորհրդի անդամ, դրանով նա փաստացի ձեռք է բերում որոշակի հեղինակություն իր գոլեգաների շրջանակում, բայց այդ հեղինակությունը մենք չենք սարքելու որպես շնորհվող ինչ-որ բարիք, այն լինելու է վաստակվող արժեք։ Այսինքն մենք այնպես ենք անելու, որ մշտապես ապացուցվող։ Գիտությունը թվում է թե չափելի չէ որակը, որտեվ երբ որ կա տեքստ գրած, տեքստի որակ գնահատելը այնքան էլ թվում է թե չափելի չէ, բայց գոյություն ունեն մեթոդներ, կան ինչպես անել, որպեսզի դրանք կարողանանք մենք գնահատել, եւ դրանցից մեկն է հենց միջազգայնացումը եւ պրոցեսների թափանցիկ սարքելը։ Այսօրվա դրությամբ այն անորակ ատենախոսները, որ պաշտպանվում են, նրան գրեթե ոչ մեկ չի կարդում։ Ես ՈԳԻ նախագահ հունիսին դառնալուց հետո առաջին 2 ամսվա ընթացքում բազմաթիվ հայցորդների ընդունեցի, որոնք արդեն վկայագրերը գալիս էին, վերցնում էին կամ ինչ այդ, երբ որ գործերն էին բերում, ես իրենց ասում եմ, անկեղծ մի հարցի պատասխանեք, թե ձեր 2 ընդդիմախոսների քանիսի կարծիքն եք դուք տարել, նրանք ստորագրել են։ Եվ այդ 16 հոգով, որ ունեին փաստորեն 32 հատ ընդդիմախոսական կարծիք, 32-ից 19-ի դեպքում նրանք խոստովանեցին, որ ընդդիմախոսը չի գրել այդ կարծիքը։ Եթե մենք ունենք այդպիսի գործող համակարգ, մենք բնականաբար որակի մասին խոսել չենք կարող։ Եթե նրանք ասել են 10-ին, ապա հնարավոր է թիվ ավելի մեծ լինի, բայց հակառակը անհնար է, բայց դժվար թե ընդդիմախոսը գրած լիներ կարծիքը եւ նրանք ասեին, որ ընդդիմախոսը չի գրել, այլ իրենք են գրել։ Դա շատ մտահոգիչ էր եւ մեր հաջորդ քայլերը հուլիս-օգոստոսից սկսած, որ մենք ձեռնարկել ենք, բոլոր քայլերը ուղղված են այդ միջավայրը փոխելուն, այնպես անել, որ ամեն մի կարծիքի համար պատասխանատու լինի կարծիք գրողը։ Եթե մենք
բացահայտում ենք, որ այնտեղ որակ չկա, որ այդ հոդվածների հիման վրա, որ Ատենախոսնը գրել է, իրականում չի համապատասխանում ոլորտում գրված եզրակացություններին, եթե ապացուցում ենք, որ ընդդիմախոսը չի տիրապետում, թե ինչ է գրած Ատենախոսյան, մենք խստորեն պատժելու ենք և Ատենախ հայցորդների ղեկավարներին, և ընդդիմախոսներին, և խորհրդի անդամներին, եթե կարողանանք մենք հիմնավորել, որ նրանք նույնպես այդ հանցավոր պրոցեսի մաս են կազմել։ Ուզում եմ ավելացնել, որ որակի պատասխանատուն միայն բարձրագույն որակավորման կոմիտեն կամ նախկին հանձնաժողովը չէ, հանձնաժողովի ֆունկցիան վերահսկողական ֆունկցիաներ են, պրոցեսի մեջ ներգրավված են բոլորը, սկսած թեմաների հաստատումից, սկսած ասպիրանտական տեղերի հատկացումից, թեմաների հաստատումից, մասնագիտական խորհրդի աշխատողներից, ինչպես պարոն Գոգյանը նշեց, նաև ընդդիմախոսներից, մեղավորեն բազմաթիվ խաղացողներ և բազմաթիվ խաղի կանոններ։ Օրինակ, ես էլի ուզում եմ վերադառնալ պարոն Գոգյանը նշած բանակի զորակոչի խնդրին։ Մեր մոտ փաստորեն 3 տարում, նույնիսկ ճիշտ է, 2 ամիս էլ ստիպում է, որ մարդիկ հասցեն դիսերտացիան պաշտպանել, հակառակորդում իրենց բանակին զորակոչելու։ Բայց օրինակ փորձարարական գիտությունների բնագավառում, թե 3 տարում շատ բարդ է ունենալ պատրաստի դիսերտացիա։ Երկրորդ է տեղերի, իմ կարծիքով հարցերին ֆորմալ մոտեցումն եղել և շատ հաճախ դերեր խաղացել ոչ գիտական մոտեցումները, խնամի ծանոթ բարեկամ, մոտիկի տղա և գիտական աշխատանքը դարձել է Հայաստանում որոշակի կաստային պատկանելու միջոց։ Շատ հաճախ մարդիկ են պաշտպանել, որոնց այդ պաշտպանը թերապես պետք չէ, նրանք երբեք կյանքում գիտյամ չեն զբաղվել։ Կա հակառակը, մենք ունենք մարդիկ, որոնք 10 տարի չեն զբաղվել, այլ ոչ էլ զբաղվելու են։ Մեր մոտ կան մարդիկ, որոնք բազմաթիվ մեծ ժամանակահատված ընթացքում յուրաքանչյուր տարի ղեկավարել են 4-ից 5 ասպիրանտ։ Դա պրակտիկորեն աննար խնդիր, ինքը չի կարող ունենալ այդքան խնդիրներ։ Կամայական գիտնական չի կարող յուրաքանչյուր տարի 5 թեմա առաջնացնի, այլ չասենք այս տարի ստվում ինքնացքում վերադառնանք նաև հրապարակումներին։ Կա անհամապատասխանություն քանակի և որակի միջև նույնպես։ Պարոն Գոգյան, գիտական աշխատանքների որակի ստուգումով և փորձակնությամբ է զբաղվում նաև ՊՕԿ-ը։ Դա ի՞նչ գործընթաց է, ովքեր են կոնկրետ իրականացնում։ Փորձակնությունը, տեսեք այդ պահը, որ կա, հենց փորձակնության մի քիչ գաղափարապես սխալ է, ինչումն է խնդիրը։ Մասնագիտական խորհուրդները, որտեղ քննվում է Ատենախոսության պաշտպանությունը, ձևավորվում է ՊՕԿ-ի կոմից։ Մինչ այժմ այդ քանակը ֆիքսված էր 9 հոգի, մենք փոխեցինք այդ ձևը մի քիչ, բայց ենթադրենք 9 հոգով քննարկում են Ատենախոսությունը և տալիս են դրական եզրակացություն, բայց դրանից հետո գործը գալիս է ՊՕԿ, և մենք տալիս ենք մի փորձագետի, որը կարծիք է գրում, և այդ մեկ փորձագետի կարծիքի հիման վրա մենք մերժում ենք 9 հոգու կարծիքները։ Թվում է, թե շատ վատ է, իրականում պետք է այդպես չլինի, մեկ հոգով, եթե այն 9-ին էլ դու ես դրել, այն 1-ին էլ դու ես նշանակում, չես կարող մեկի կարծիքով արհամարել մյուս 9-ի որոշումը։ Բայց աբսուրդը նա է, որ այս ընթացքում այդ մի հոգին շատ ավելի օբյեկտիվ և անաչար կարծիք է տալիս, քանց թե 9 հոգին, քանց թե ընդդիմախոսները։ Ինչպես է դա պատահում։ Որովհետև այդ մեկ ընդդիմախոսին, մեկ փորձագետին կամ 2 հոգու, եթե կարիք է լինում, կասկածում ենք անաչարության մեջ, ընտրում ենք մենք մարակրկիտ կերպով։ Եվ այդ մարդը գիտի, որ նա պատասխանատու է մեր առջև։ Որտեվ եթե նա գրի մի կարծիք, որի վերաբերյալ մենք ունենանք ոչ համապատասխանող վերաբերմունք կամ ֆիքսենք, որ նա արդեն կկործնի մեր վստահությունը։ Իսկ 9 հոգու դեպքում այդ պատասխանատվությունը բաշխում է բոլորի մեջ։ Նրանք ասում են, ընդդիմախոսը գրել է դրական կարծիք, բայց ախր երբ որ ուսանողը գալիս է իմ մոտ քննության, ինչքան էլ նա արտագրած լինի, ես կարող եմ 2 հարցով բացահայտել, արդյոք նա տիրապետում այդ իր գրած նյութին, թե ոչ։ Եվ դա ցանկացած իրեն հարգող դասախոս, ցանկացած իրեն հարգող գիտնական կարող է շատ արագ 2 րոպե ընթացքում պարզել, արդյոք պատմողը, հայցորդը կամ ուսանողը գիտի այն ինֆորմացիան, ինչի մասին նա խոսում է, արդյոք նա կարող է վերլուծել այդ ինֆորմացիան։ Որովհետև Ատենախոսության հանրային պաշտպանություն պրոցեսը հենց դրա համար է։ Ինչու են ասում պաշտպանություն, երբ որ դուք 9 հոգով հարցակվում եք այդ հայցորդի վրա և պաշտպանում եք գիտությունը։ Եթե հայցորդը կարողանում է պաշտպանել իր տեսակետերը ձեզնիկ, դուք նրան շնորհում եք գիտությունների թեկնածուի կամ դոկտորի աստիճան։ Դա է ամբողջ գաղափարախոսությունը, որը Հայաստանում չի գործում։ Հայաստանում կա, պարոն Սահակյանի ասած, կաստային
վերաբերմունք նույնպես, դե սա սրա ասպիրանտն է, դե գիտենք, հա դե գործը թույլնա, բայց դե հաջորդն էլ մեր ասպիրանտը պիտի լինի, եւ այս մտածելակերպի միջոցով նաեւ կոռուպցիոն մեթոդների հնարավորությունը չբացառելով տեղի ունենում պաշտպանության պրոցեսը, այսինքն նրանք ոչ թե պաշտպանում են գիտությունը հայցորդից, այլ նրանք պաշտպանում են հայցորդին, սոցիալական օգնում են սոցիալական որոշ կարգավիճակ բերելուց։ Ասպիրանտուրայի եւ տարկետման հետ կապված էլ շատ մեծ խնդիր կա, որը ես այժմ խոսում եմ շատ գիտնականների հետ եւ փորձում եմ նրանց բացատրել, որ եթե նրանք շարունակեն զինակոչիկի պատրվակի տակ որակը գցելով պաշտպանացնել, ապա կգա մի օր, որ ուղղակի զինակոչիկ տարկետում չի լինի։ Ես շատ դեմ եմ, որպեսզի այդ տարկետումը չլինի, բայց դրա համար պետք է գիտական հանրություն ընկալի, որպեսզի նրանք կարողանան տաղանդավորներին աջակցել, որպեսզի նրանք տարկետում ստանալով պաշտպանեն եւ մնան գիտության ոլորտում եւ շարունակեն իրանց հետազոտությունները, ապա նրանք պետք է դնեն չափանիշ եւ հետեւեն այդ չափանիշին, այլապես այդ տաղանդավորներին միջակցությունի զատելու միջոցներ այլևս չունենալով ստիփաս կլինենք մի թրով բոլորին կտրել եւ ուղարկել բանակ։ Եվ այսօրվա իրականության մեջ եւ վարչապետի որդին, պաշտպանության նախարարի որդին բանակում են գտնվում, ոչ մեկ բարոյապես կաշկանդված չէ ասելու, որ չէ տղա ջան, դու գնացիր բանակ։ Եթե նրանք գիտեն, որ այդ թեմայով հնարավոր չէ տես գրել ատենախոսություն 2.5 տարում, 3 տարում, ավելի լավ է նրանք չպահանջեն ասպիրանտուրայի տակ այդ թեմայով, եւ այդ հարցի լուծման նպատակով գիտության, կրթության եւ գիտության նախարարի եւ փոխնախարար Հովանեսյանի հետ քննարկման արդյունքում որոշել ենք ստեղծել մի պորտալ, որը նվիրված կլինի ասպիրանտական կրթությանը, եւ այն օրից սկսած, երբ որ ասպիրանտուրայի տեղը կհաստատվի, թեման կհաստատվի, հայցորդը կընդունվի, գիտական ղեկավար կհաստատվի, ընդունելության քննությունը, մինիմումների հանձնումը, տարեկան հաշվետվություններ, այդ ամբողջը պետք է տեղադրվի այդ կայքում, որպեսզի բոլորը տեսնեն, թե ինչ շարժ ունի այդ հայցորդը, նրա գիտական ղեկավարը, եւ այդ թափանցիկությունը կբերի նրան, որ մենք կարողանանք խուսափել եւ գրագողությունից, եւ անորակ կադրերից, որովհետեւ անորակ կադրը կարտացոլվի բոլոր ամբողջ Հայաստանի հանրության մոտ։ Պարոն Սահակյան, կարծում եք, որ այդ կաստային մտածելակերպը հնարավոր կլինի հաղթահարել, ինչ պայմաններում հնարավոր կլինի հաղթահարել ձեր կարծիքով։ Մինչեւ դրան վերադառնում եմ մի երկու խոսք ասեի փորձակնության մասին գիտական աշխատանքների։ Խնդիրը կարում է նաև դրան, որ միջև պաշտպանությունը մարդիկ պետք է հրապարակեն գիտական աշխատանքները։ Գիտական աշխատանքի հրապարակումը ինքնին ենթադրում է, որ պետք է աշխատանք ուղարկի գիտական պարբերական, որտեղ ինքանցնելու է այսպես կոչված գրախոսություն, որը մասնագիտի կարծիքի աշխատանքի վերաբերյալ։ Հայաստանում ցածրտի այդ մեխանիզմը նույնպես չի գործում, կամ գործում է շատ մեծ թերուկտում։ Մցրել ենք մի շփաթ առաջ։ Այո, մենք կզրուցենք նաև այդ ամսագրերի հետ կապված։ Շատ հետաքրքիր նյուանսներ։ Եթե դուք վերցնեք մեր մոտ գիտաշխատողների կամ ակտիվ աշխատող գիտնականների, այդ թվում նաև տասնահոսների քանակը Հայաստանում հրատարակող գիտական ամսագրերի քանակը, մենք մոտավորապես 100-ից ավել գիտական ամսագիր ունենք Հայաստանում։ Իսկ մեր գիտական ոլորտում ընդգրկված մարդկանց քանակը 4000 է։ Այսինքն բյուրական չու 45 ստացվում է, այսինքն նույնպես չի պահպանվում այն մոտեցումը, որ պետք է պրոցեսի մեջ ներգրավված բոլորը պետք է բարոյական եւ գիտականին հարիր նորմերը պահպանեն։ Թույլ պաշտպանված ասպիրանտը հետո պատիժ է դառնում բոլորի գլխին։ Հիմա վերադառնանք իմ հարցին ձեր կարծիքով դա կաստայի մասին։ Հարցը ոչ միայն սա հասարակության, տեսեք, նույն գիտական համայնքը հիվանդանում է նույն հիվանդանում ինչ որ հասարակությունը։ Դա առանձին ակվարիումային պայմաններում չի կարող մեծանա, ինքը չի կարող չկրի նույն ազդեցությունը ինչ որ հասարակության մեջ։ Եթե դուք հասարակության մեջ ունեք խնամի ծանոթ բարեկամներ, ինչ որ գործ ստեղծելու տրադիցիան, դա տարածվելու գիտական հասարակության մեջ նույնպես։ Եթե մենք չափից ավելի շուկայական հարաբերություն ենք ներմուծում գիտական հասարակության մեջ, մասնավորապես ամսագրի հրատարակության մեջ, արդեն որակը մղում երկրորդ պլան։ Եթե մենք վերցնենք մեր հրապարակումների քանակը Հայաստանում, մոտավորապես տարին 8-9000 հրապարակում են։ Դրանից միայն 1000-ը դրսում հրապարակում, որից կեսը միջազգային համագործակցության շրջանակներում, այսինքն Հայաստանում արտադրված տեղում գիտական արտադրական քանակը մոտավորապես 500-600-ը։ Այն 8-9000-ը պետք է շատ զգուշ մոտենալ։ Պրոցեսի մեջ ներգրավվածին բոլոր եւ բոլորի խնդիրն է գիտական աշխատության աշխնորման, ընդհանրապես գիտական աշխատանքի վերաբերյալ հարցը։ Դա եւ ղեկավարներն են, եւ ասպիրանտներն են, եւ դա գիտական խորհուրդն է, եւ մասնագիտական խորհուրդն է։ Վերջի դերը պատկանում է պետական կառավարչական հիմնարկներին, թե վալ դիպքում բողոքին կամ գիտեն։ Պարոն Սահակյան, դուք վստահաբար լսել եք մեղադրանքներ նաեւ ուղված գիտության կոմիտեի հասցեին, առ այն, որ տարիներ շարունակ այս կառույցը հանդուրժել է որակի չափանիշների խախտումները, եւ ես
ուզում եմ հասկանալ գիտության կոմիտեն ինչ պատասխանատվություն ունի այդ չափանիշների պահպանման համար եւ ինչպես է գնահատում օրինակ ներկայացվող աշխատանքի գիտական արժեքը ներդրումը։ Ես ունեմ երկու խոսքով ներկայացնել փորձաքննական գործընթաց գիտության կոմիտեի իրականացումը, նա սկսում մեղադրանքներից։ Շատ զարմանալի է, վերջին մրցույթի ժամանակ մենք 392 հարց էինք հայտերին ստացել, խոսքը նպատակը թեմատիկ ֆինանսավորման մասին, ֆինանսավորելը 164-ը։ Մնացած թվականի մրցույթը նկատի։ Մնացած բոլորը գտնում են, որ իրենք աշխարհի ամենակարևորը ինչ որ բան սխալ է արվել։ Բայց տեսեք, դժգոհ են նաև մարդիկ, որոնք նույն թեմայի վերնագիրը դրել են 27 բառ, որից 4-ը ապավում է։ Ես պնդում եմ, եթե թեմայի ղեկավարը բաղկացած է 27 բառից, որից 4-ը ապավում է, թեմայի ղեկավարը լավ չի պատկերացնում, թե ինչ է շարադրել։ Մեր մոտ իրական տեսեք գիտական աշխատանք, այսպես կոչված peer-review, դա նշանակում է նմանը նմանին է քննատում։ Մեր փորձագիտական համակարգը առավելագույն քննատականի 15%-ը դրվում է գիտաչապական արդյունքների վրա, որը մարդուց սուբյեկտիվից անկախ օբյեկտիվ քննատական է, որը չափվում է ամսագրում, հրապարակումներում կամ գրքերի քանակով ողումներով 85%-ը քննատում են անպայման քննատում են իրենց նմանները։ Կա հետևյալ մոտեցումը։ Հայաստանը շատ փոքր գիտական եւ շատ գիտական փոքր համայնք ունի։ Մեր մոտ շահերի բախում բացառել շատ բարդ է։ Մենք ունենք ընտրություն, կամ կայացնում ենք ազգային փորձագիտական համակարգը, կամ բոլոր հայտերը տալիս ենք արտասահման փորձակնության։ Մենք գնացինք առաջի տարբերակով կայացնել նաեւ ազգային փորձագիտական համակարգը, որը շատ դժվար է կայանում, որտեղ կա շահերի բախում, ընդ որում շահերի բախումը շատ զարմանալի արտահայտություն կարող է ստանալ։ Ես ձեզ կարող եմ ցույց տալ գիտական հայտի քննատական, երբ որ 3 փորձագետ է քննատել 85 բալանոց համակարգում նշանակել 81-0, 81։ Ակնհայտ է 0 նշանակվել լուրջ չի մոտեցել։ Մենք նախատեսում ենք դրացուցիչ դասընթացներ անցկացնել փորձագետներ բացատրելով ինչպես պետք է քննադել։ Երկրորդը, հայտ գրելու խնդիր նույնպես ունենք։ Մենք թեմա գրելուց շատ նեղ ենք, որ մի քիչ լայն չենք գրում, մենք խնդիրը լավ չենք շարադրում։ Սա համակի ընդհանուր խնդիրն է եւ ժամանակի ընթացքում ինքը բարելավելու է։ Ինչ վերաբերում է դժգոհություններին, մենք ծայրագություններ երկիր ենք։ Մարդիկ կա, որ ինձ ասում են, այս մարդի արկայություն ցանկում արդեն խոսում որ ամենից նորմալ, մարդիկ կա, որ ինձ ասում են, որ գիտեք, այդ ցանկը հայտարարել ընդ որում ազնվորված է։ Մենք բոլոր պրոցեդուրային պահպանում ենք եւ սա բոլորի խնդիրն է։ Կոմիտեն ինքը փորձագիտություն չի իրականացնում, կոմիտեն կազմակերպում է փորձագիտությունը։ Դա նույն գիտականների խնդիրն է, մեր բոլորի խնդիրն։ Պարոն Գոգյան, ձեր հետ կապված ես ինքը հավելեմ։ Ես երբեք չեմ հետաքրքրվել ճիշտ ասած փորձագիտությունը ինչպես արվում, բայց ես վերջերս որ գործի բերումով փորձեցի ռիսկերը հասկանալ, թե ինչ կան, մի երկու մանուկ նկատեցի, որոնք կարող են էական ազդեցություն ունենալ, որոնցից մեկը ասեմ, երբ որ փորձագետին տալիս են գնահատելու, նա գնահատում է աշխատանք առավելագույնը 85 միավոր սանրակում, եւ այնտեղ իրենց կանոնակարգում կա մի կետ, որ եթե երկու փորձագետերի կարծիքների տարբեր գնահատականների տարբերությունը 35-ը չի գերազանցում, ապա հնարավոր չէ բողոքարկել։ Հնարավոր չէ, չէ, ապա ավտոմատում երրորդին չի տրվում, բողոքարկել հնարավոր է։ Չէ, երրորդին չի տրվում, էլի ավտոմատում բողոքարկելը արդեն բողոքարկելն ուրիշ գործընթաց է։ Չես կարող, այսինքն երրորդ փորձագետ չի ընդգրկվում դրա մեջ։ Հիմա տեսեք, պատկերացնենք, եկել է աշխատանք, որը դու չես ուզում, որ թեփանտիկ ֆինանսավորում ստանա, անձնական ճշնամանք ունես, գնահատում ես 50 միավոր։ Այդ դեպքում 15-ից մինչև 85 միավոր դիապազոնում այն ճիշտ փորձագետը, որը ճիշտ կգնահատի 15-ից 85 միջակայքում ինչ միավոր էլ գնահատի, միևնույն է 35-ը չի, մեկը 50-ը ֆիքսված կմնա։ Այսինքն իդեալական աշխատանքին, եթե դու գնահատում ես 50, իսկ նա ստան, իսկ մյուս փորձագետը տալիս է 80 միավոր, որը շատ բարձր է գնա համարվում, 50-ը եւ 80-ի միջնը գալիս է 65-70, 67 միավոր է գալիս, 65 միավոր, 65 միավոր եւ արդեն այդ 65 միավորով դու շանս չունես, որպեսզի կարողանաս թեմատիկ ֆինանսավորում ստանաս։ Այսինքն ես կարծում եմ, որ 35-ը չհիմնավորված շատ մեծ է, որը կոչ եմ անում վերանայել, եւ մեկ ուրիշ ռիսկ էլ անեմ, ռիսկի մասն էլ, եթե կա 5 հոգանոց փորձագետի բազա, որոնց առաջարկում ես գնահատել, եւ եթե դեք գիտության կոմիտեի պահվածքին չեմ կասկածում, նրանք առաջարկում են, բայց եթե 5 հոգուց 2-ը ուղղորդված մտածելակերպ ունեն, այսինքն անաչար չեն, ապա այն որպիսի հավանականությունը, որ քո փորձագիտություն այդ 2-ից ոչ մեկ չի նայի, այլ կնայեն մյուս 3-ից, 30% է։ Իսկ եթե 5 հոգուց 3-ն են արդեն անաչար չեն իրենց վերաբերմունքում, ապա քո շանսերը 10% են, այսինքն գործնականում անհնար է լինում նորմալ
փորձագիտական կարծիք ստանալ, եւ երբ որ ես նայեցի գնահատման բալերը, որոնք բաց չեն հրապարակվում, բայց ներքին ես տեսել եմ, շատ աշխատանքներ հենց այդպես են 45-75. Իմ համար դա անընդունելի է, որպես մաթեմատիկոս ես կարծում եմ, որ եթե կա 45-75 եւ դա ավելի քան 5-6 աշխատանքների գնահատում հանդիպում, ապա ունենք խնդիր։ Պարոն Գոգյանի ասած 35 բալը դա պրոցեդուրայի կեսն է։ Եթե ինքը միջի վերջնայի պրոցեդուրան, պրոցեդուրան դիվել է։ Եթե տարբերություն երկու քննադատականի 35 բալ եւ ավել է, ինքը ավտոմատում առանց որևէ կարծիքարձնելու գնում է երրորդ փորձագետի մոտ։ Եթե 35 բալից ցած էր, ապա փողոքարկման արդյունքով, ուզում եմ ասել, լրիվ շղթան պաշտպան, սա այնպես չէ, պարոն Գոգյան, որ ինքը չի գնում փորձագետության երրորդի մոտ։ Եթե 35 բալ եւ ավել է, ինքը ավտոմատում առանց որևէ մեկի կարծիքին գնում է երրորդ փորձագետի մոտ եւ հաշվառում երկուսի կարծիքը։ Սա մեկ, այսինքն պրոցեսը միջև էր պետք է տանել։ Չի կարող արդարացնել այդպիսի պահվածքը, որտեղ եթե մեկ անգամ մի քանի փորձագետի պատասխանատվության ես ենթարկում, ապա դրա մասին այդ ռիսկերը նվազացնում, ամեն դեպքում ցանկացած կոմիտեի, նախարարության, վարչության բոլորի աշխատանքն է նվազեցնել հնարավոր ռիսկերը։ Մեր մոտ ռիսկերը իհարկե պետք է արդեն նվազեցնել, բայց ես ձեզ օրինակ բերեմ, ինչ թիվեր լինի, դուք պետք է ֆորմալ որևէ թվի շուրջ պտտեք։ Եթե ես ասեմ, որ եթե տարբերությունը 1 բալ է տալիս, երրորդ էլ առած հարց կառաջանան, չի 1 բալ։ Ես ասեմ, եթե բաժելի, իհարկե 10 միավոր, 15, որ քննարկում լինի, ես ասում եմ, կգա մի 10-ից 15-ի։ Եղելա կեսը, հետո տվյալ էտապին 35, պետք է նաև նայել քննատական։ Ես չգիտեմ, դուք որ քննատականներ նայեք փորձագետները։ Մեր մոտ հիմնական քննատականները առավելագույնին մոտ են, սա իմ խնդիրը։ Մեր մոտ փորձագիտական բանկում կա 1600 փորձագետ, որից 450-ը արտասահմանյան փորձագետներ են։ Մեր մոտ խնդիրն հետևյալն է, եթե մենք նայում ենք 394 IT փորձագիտական եզրակացությունները, առնվազն ամեն մեկին 700-800 փորձագետի կտրվածքով։ Առավելագույն քննատականը մեր մոտ փորձագետները դրել են 82.5-ից մինչև 85 ինտերվալը։ Այդ բինի մեջնակն, որը ցույց է տալիս, որ մեր փորձագիտական համայնքը գնահատում է ոչ այնքան գիտական ասպեկտներից ելնելով։ Ինչ վերաբերում է աբրատի մեխանիզմին, ես ասում եմ, մենք ինչպեսի սկողական կամ բաժիչ մեխանիզմ ենք առնում։ Եթե մենք նայում ենք փորձագետի կողմից գնահատականի որոշակի շահերի բախման սիտուացիա, մենք փորձագետին փորձագիտական բանկից հանում ենք։ Վերջի 6 տարվա ընթացքում 200 փորձագետ փորձագիտական բանկից հանվել է։ Հետևաբար այստեղ պրոցեդուրային իմաստով քայլերը հստակ են, այստեղ կատարման խնդիր կա, որը բոլորիս խնդիրն է, ընդ որում նաև գիտնականների։ Դեք, մինչև հանրային քննարկում չլինի, այդ հարցերը, դրգոհությունները բնականաբար կլինեն, եւ 35-ը կոչեմ անում վերանայել, կարող ենք մենք էլ մեր իդեաներով օգնել գիտության կոմիտեին հարցեր լուծելու, բայց նաև այստեղ մի մարուկի մասն էլ ասեմ, հենց մաթեմատիկայի հետ կապված, որ մասնակցությամբ մաթեմատիկոս եմ, 2 տարի առաջ թեմատիկ ֆինանսավորություն ստացան գրեթե բոլորը մաթեմատիկական ֆիզիկայի հավասարումների վերաբերյալ են, իսկ այս տարի 6 թեմայից կարծես թե 4-ը թե 5-ը բանը մոտարկումների տեսության հետ կապված էին, իրական անալիզեր, ու ասենք ես չեմ հավատում, որ 2 տարվա մեջ Հայաստանում մաթֆիզ հավասարումների որակը, որոնք պետական ֆինանսավորում ստանում էին, ընկավ, իսկ իրական անալիզը աճեց։ Ես անձամբ իրական անալիզի դպրոցի ներկայացուցիչ եմ, դա ուղղակի նշանակում է, որ փորձագետները փոխվեցին։ Սա նշանակում է, որ այսքան փորձագետերի բազմազանությունը մինչև չլինի, հարցը չենք լուծի։ Հիմա փորձագետների խնդրի մեջ փոփոխությունը թեմայից թեմա կախված է նաև որոշակի գիտական դպրոցների շատ անաշտ փոխհարաբերությունով փորձագետների պահվածքով։ Եթե դուք նույն տեսակ նայեք բողի գործընթացների մեջ, դուք պրոցեդուրան լրիվ պահպանելով նաև պետք է ուշադիր լինեք, այդ նույնը մենք իստուա պետք է քննարկենք ընդհանրապես սկսած ասպիրանտական տեղերի հատկացումը, դիսերտացիան առաջող բաժները, փորձագիտական ինստիտուտներ աշխատի այն ժամանակ, եթե գիտական դաշտը լինի չափից ավելի մաքուր, մոտեցումը լինեն գիտական։ Էլի աշխատում է, բայց դուք տեսեք, ես ձեզ ասեմ, եթե մենք վերցնենք քննատականների բախշումը, 15% քննատական որ նշանակում գիտաչափական տվյալներ ունի նորմալ գաուսյան բախշում։
Հետևաբար այն ինչ մարդուց կախված է, այստեղ լավ է ստացվում։ Ապագայում մենք ինչ ենք նախատեսում անելիս, մեր խոսքում թեման փակելու համար։ Մենք նախատեսում ենք գիտաչապական գնահատման մասնապարտությունը դարձնել մոտ 25, եթե ոչ ավել տոկոս։ Մասնագիտական, փորձագիտական խորհրդներից ունենք առաջարկներ, գիտաչապական գնահատականը դարձնել 25-ից 50%։ Այսինքն մի կողմ մղել մարդկային ֆակտորը։ Այդ դեպքում մենք հույս ունենք, որ նախատեսում ենք հաջորդ փորձագիտական փուլում դա օգտագործել, որ ավելի օբյեկտիվ թեման է դրել։ Բայց նաև վերջի նախադասությունը, մեր գիտական հասարակության ուշադրությունը սևեռված է թեմատիկ ֆինանսավորման վրա, որը գիտական գործության ֆինանսավորման 9% է տանում։ Մենք բոլորս իմ համար անհասկե պատճառով չենք խոսում բազային ֆինանսավորման համար, որը տանում է 75%-ը, որը նույն խնդիրներն ունի, որը ավելի կարևոր է, որը մենք պետք է, որը շահկապած է գիտական համակարգի, ես նկատի ունեմ գիտական բուհական խնդիրների, ռեսուրսների կենտրոնացման, օպտիմիզացիա եւ այլնի հետ։ 75%-ը միայն գնում է բազային ֆինանսավորում, մոտավորապես 10%-ը գնում է նպատակային։ Թեմատիկը դա գիտնականների նախաձեռնությամբ առաջարկված հետազոտությունը խրախուսելու համար է կոչված, որ ապագայում կարող է դառնալ տվյալ ինստիտուտի կամ գիտաբուհի հիմնական հետազոտական թեմա, այսպես կոչված բազային հետազոտություն։ Այստեղ ոչ մի ոլորտում հեծանիվ պետք չի նար կամ աշխարհային փորձ, որը պետք է ճիշտ կիրառել ելնելով իրականությունից։ Քոփիքս չանել։ Հա, փոփոխության մենեջմենտ տերմին գոյությունը եւ ասում է ցանկացած փոփոխություն կախված է 4 ֆակտորներից, որոնցից մեկն է ղեկավարության կամքը, երկրորդը նպատակների հստակությունը, համակարգի պատրաստ լինելը ընդունելու այդ կանոնները, որը Հայաստանում բնականաբար երբ որ դու ուզում ես կտրուկ փոփոխություն անել, ինչ որ որտեղ ամեն ինչ արդեն բաշխված է, հանդիպում ես մեծ դիմադրության։ Հիմա Հայաստանում առաջին երկրորդը հստակ կան, եւ երրորդի հետ կապված հասարակության արտացոլանքն է գիտությունը, գիտություն աշխարհում ոչ միտեղ իդեալական չէ, ամենտեղ կան այդ ներքին ճշնամանքները, որտեղ գիտնականների էգոն ընդունենք, որ ավելի բարձր է, քան միջին հասարակությանը, եւ նրանց էգոին կպնելը, այդ շարավիղ իրենց էգոյ շատ ավելի մեծ է, եւ այդ բախումները ավելի սուր են ստացում, բայց եկեք վերադառնանք ձեր հարցին։ Վերադառնանք մասնագիտական, այո, այդ ամսագրերի հարցին։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ եք նախատեսում, ինչ փոփոխություններ են սպասվում այդ ամսագրերի հետ կապված, որովհետև այստեղ մեր տաղավարում շատ քննարկվեց ամսագրերի խնդիրը, այն որ այդ ամսագրերը չափազանց մեծ թիվ ունեն, այն որ այդ ամսագրերը իրենք ինքնապահպանության խնդիր են լուծում, որպեսզի մնան բոկի ցանկում, դրա համար շատ հաճախ ընդունում են հոդվածներ առանց քննարկումների, այդ հոդվածները ինչ որակի կլինեն, որպես կանոն վատ որակի են լինում։ Ուզում եմ հասկանալ, ինչ եք նախատեսել եւ ինչպիսի կարգավորումներ կարող ենք սպասել առաջիկայում։ Ամսագրերի ոլորտի առողջացումը կբերի հենց ատենախոսների որակի բարձրացմանը, որտեղ ատենախոսների հետ կապված տեխնիկական պահանջներից մեկը ասում է պետք է ունենաս 6 հոդված բոկի ցուցակի ամսագրերում, եւ եթե 6-ի տեղը դնենք 20, միևնույն է մարդիկ կտպագրեն, ուղղակի ամսագրերի չափերը կմեծանան։ Այսինքն այդ պահանջը, որը առաջին հայացքից արդարացի է, ասում ենք տպագրի հոդվածներ, որ դու խմբագիրներին ապացուցես, որ դու գիտությամբ ես զբաղվում, քո առածի մեջ նորացում կա, բերում է նրան, որ ամսագրերը ավելի շատ փող կվերցնեն, որպիսի այդ ամենը տպագրեն։ Դրա համար մենք մեր ոսոր թիրախը ատենախոսություններից տեղափոխում ենք ամսագրերի վրա։ Մենք 10 օր առաջ սկսեցինք հավաքագրել Հայաստանում այդ բոկի ցուցակ, ասած ցուցակի բոլոր ամսագրերին, ֆիքսեցինք ամեն համարի, ինչ որ համար ամսագրի, եւ խնդրեցինք ուղարկել գրախոսությունները։ Եվ այս 10 օրվա մեջ խմբագիրների մեջ ահավոր իրարանցում կա, մի քանիսը ուղարկեցին հաջորդ օր իրենց տվյալները, կան խմբագիրներ, որ չեն հասկանում, թե մենք իրենցից ինչ ենք ուզում, կան խմբագիրներ, որ ասում են չունենք, 10 օրից կճարենք, կբերենք։ Այսինքն գալիս է ապացույցը, որ մեր Հայաստանի ամսագրերը ոչ մի ձև չեն կանոնակարգվել իրենց գործունեության այդ գրախոսությունների process-ը։ Խմբագիր կա, որ չի հասկանում ինչ է գրախոսությունը, խմբագիր կա, որ առանց թաքցնելու ասում է 10 օրվա մեջ կգրեմ, եթե հոդված այս տարվա մարտին տպագրված է, դեռ արդեն գրախոսություն ճարել անիմաստ է, դու պետք է գրախոսության հիման վրա ընդունեիք տպագրության։ Եվ մենք շատ խիստ ձևով կանոնակարգելու ենք այդ ոլորտը, արդեն աշխատանքային խումբ ունենք, տարբեր բնագավառների գիտնականներով հավաքվում ենք, առաջին հանդիպումը այս 2 շաբթի օրն է եղել, ամեն
3 շաբթի ժամը 17:00 Բոկու դահլիճում տեղ ունենալու քննարկումը, եթե մարդիկ կան, որոնք կցանկանան միանալ, ես չեմ իմացել, բաց քննարկում է, ուղղակի որ ես իրավ չեմ, որ 40-50 հոգով են հավաքվում, 10 հոգուց մինչև հիմա 7 հոգի ենք, 3 հոգու վականսիա կա, ովքեր որ ռեալ իդեաներ ունեն, ոչ թե գալի կգան ուղղակի կարևոր Երևանու համար, մենք զուտ աշխատանքային խումբ ենք, որի անդամները աչքի չեն ընկնելու հանրության առջև, ուղղակի աշխատելու ենք, չափանիշները մշակենք, ու ասեմ, որ այդ չափանիշների մեջ լինելու են եւ գրախոսություն ունենալը, եւ տպագրվելու պարբերականությունը, եւ գրախոսությունների որակը, որտեղ բացառված չէ, որ մենք մեր կանոնադրությունը փոխենք, խնդրենք նախարարին մեզ աջակցել այդ հարցում, եւ մենք սկսենք գրախոսել ամսագրերը, այսինքն ամսագրի մի քանի հոդված ընտրենք, գրախոսենք եւ տեսնենք արդյոք գրախոսի կարծիքը համընկնում է մեր գրախոսական կարծիքի հետ, արդյոք անաչառություն կա, արդյոք գրագողություն կա, եւ դրա միջոցով մենք հուսով ենք առողջացնենք ոլորտը, ու ասեմ, որ առողջացնել ասելով նկատի չունեմ, որ ամսագրերի որակը կբարձրանան, շատ հնարավոր է ուղղակի ամսագրերի քանակը կչանա, որոնք բոկի ցուցակում ընդգրկված են, կարծեք թե անխուսափելի է լինելու, ըստ դատի, որտեղ առողջացում մարդիկ ընկալում են որակի բարձրացում, բայց քանակի ճիշտ սահմանումը նույնպես բերում է որակի բարձրացման, որտեղ երբ որ ամսագրերը շատ են, գտնում եւ այստեղ մի բաներ նշեմ, ես ընդհանուր առմամբ քանակի սիրահար չեմ, ես կարծում եմ, որ մենք պետք է գնահատենք որակը, եւ երբ որ գիտության կոմիտեի հենց թեմատիկ ֆինանսավորման իրանց չափանիշները պետք է լինեն հոդվածների քանակը, երբ որ դրանով գնահատում ես, մարդիկ սկսում են շատ տպել, եւ այն մի որակյալ հոդվածը, որ կարող են օրինակ տպել արտերկրի հեղինակավոր ամսագրում, դրանք նա բաժանում են 4-5 մասի եւ տպագրում են հայկական, վրացական, բելարուսական մարզային ամսագրերում այնտեղի, եւ մենք որակը կորցնում ենք։ Մի կողմից մենք չենք կարող ամսագրին որակապես գնահատել, այսինքն մի հոդված ունի, բայց նա արժի 20 այլ հոդված։ Բայց մյուս կողմից, երբ քանակին ենք տալիս, որը հիմիկվա մեր իրականությունն է, եւ դրա լուծումը անձամբ ես չեմ տեսնում դեռ, գիտության կոմիտեն էլ վստահ են, որ այդ հստակ լուծումը չունի, բայց քանակը, որ դարձում ենք քանակը չափանիշ, մենք բերում ենք միջակցության հաստատմանը, որտեղ որակյալ գիտնականը դուրս է մղվում այդ ամբողջ համակարգից, որտեղ նա ունի 3 հոդված, բայց շատ որակյալ։ Էնշտեյնը հիմիկվա չափանիշներով միգուցե միջակցություն համարվեր, եթե չափենք։ Ես այնուամենայնիվ կուզեմ շատ թեթև մենք անդրադառնանք այդ ասպիրանտների հետազոտությունների աջակցման ծրագրով ֆինանսավորում, որ տրվում է մրցույթների հա գիտական թեմաները, ինչպես է որոշվում, թե որ թեման ֆինանսավորվի, ինչ չափանիշ կդրա։ Եթե մենք խոսում ենք գիտական պետական կոմիտեի կողմից ֆինանսավորող պայմանագրային թեմատիկ ֆինանսավորման մասին, ես մի քիչ առաջնորդեցի, որ եթե նայես դեպի դուք հարցը ինչ խորհրդիապ եք տնում պետության տեսակետից, գիտության որ ոլորտը պետք է ֆինանսավորվել, եթե հարցը ֆորմալ է, ֆորմալ պատասխանը պետք է լինի բոլոր, բայց քանի որ Հայաստանը հարաբերական ֆինանսական ռեսուրսները համանախապակեն, պետությունը պետք է կանոնակարգի, որ ոլորտին է տալիս առաջնահերթություն։ Մեր գիտության եւ տեխնիկայի զարգացման գերակայողությունները ըստ գիտական քննության կորցիան մասին օրենքի ֆիքսվում են յուրաքանչյուր 5 տարվա ժամկետի համար, վերջինը ֆիքսվել է 2015 թվականի համար, դրանք 6-ն են։ Գիտական ուղղությունների ընտրության ժամանակ դուք դուք հետևալ մոտեցումն եք, փիլիսոփայություն հետևալն է, դուք շատ չեք կոնկրետացնում եւ շատ դարձակ չեք վերցնում, օրինակ ընդհանրենք մեր գերակայությունը ֆիքսված է, որ մենք չենք ֆինանսավորել ընդհանրենք մարս թռնելու Սպուտնիկ, բայց դրա հետ միասին նաեւ մենք պետք է խրախուսենք, գիտական աշխատանքը ընդված է գիտնականի հետաքրքրասիրության բավարարման վրա, մենք պետք է ֆինանսավորենք միստերն էլ նաեւ պատվերն է, մենք պետք է ֆինանսավորենք գիտանկարի նախաձեռնությունը, թեմատիկ ֆինանսավորումը, որը մի մասն է կազմում նաև երիտասարդական գիտակներ աջակցության ծրագիրը, մենք գիտության 6-ը ոլորտով հայտարարում ենք մրցույթներ, մարդիկ ներկայացնում են թեմաներ, թեմաները գնահատվում են մի մասը 15% գիտաչապական, 85% մասնագետների կողմից, արդյունքում ձևավորվում է ռեյտինգային ցանկը, եւ ռեյտինգային ցանկից հետո ըստ նախաձեռնած ֆինանսական ծավալը որոշում է այն շեմը, որից հետո ֆինանսավորում են։ Կոնկրետ երիտասարդական ծրագիր, 3 տևի երիտասարդական ծրագիր ունենք, ընդ որում հաղթելու հավանականությունը շատ մեծ է, մոտավորապես 70% է, որը նույնը չէ ընդհանուր թեմատիկ ֆինանսավորման ժամանակ, այնտեղ 4-ից 1-ը։ Այդ 6 ոլորտները որոնք էին։ Դա բնական գիտություններ, ճարտարագիտություն, բժշկական գիտություններ, գիտության հասարակական գիտություն եւ հումանիտար գիտություն եւ այլ գիտություն։
դրանք ընդհանուր բնագավառներ են, որոնք տրվում են նաև մասնագիտություններ, դա կոչվում է ֆրասկատեի դասակարգում, գիտական ու գիտատեխնիկական կորցիան դասակարգում։ Հաջորդը, որ կուզեի հարցնել պարոն Սահակյան ձեզ, դա բարձր արդյունավետությամբ աշխատող գիտնականներին տրվող հավելավճարներին է վերաբերում, որ նույնպես վեճերի առիթ է, եւ ուզում էի հասկանալ, ինչ մեթոդաբանությամբ է գիտության կոմիտեն որոշում, ով է արդյունավետ գիտնական, ով է անարդյունավետ գիտնական։ Արդյունավետ գիտնականի մրցույթը ներդրվել է 2013 թվականից, ամենամեծ մրցույթը, մշակված է որոշակի մեթոդաբանական մոտեցումներ եւ գնահատվում է մարդու տվյալ դեպքում վերջի 10 տարվա ակտիվությունը, ակտիվության համար հիմք են ընդունում հրատարակած հոդվածները, մենագրությունները, գիտաժողովի մասնակցությունները, ասպիրանտների ղեկավարումը, ստացած մրցանակները և գիտական աստիճանները։ Հանրագումարում որոշում է մարդու ունեցած բալերի քանակը, ըստ բնագավառների սահմանումներ, հաշվի առնելով նաև ոլորտային առանձնատկությունները։ Եթե բնական գիտությունների մասին մենք հիմնականում ինպակտ ֆակտորը ամսագրերը շատ ներդրում կարող ունեն, ապա հասարակական և մտար գիտությունների ժամանակ հիմնականում հաշվարվում է հրապարակված էջերի քանակը։ Ես որպես թվերի համար ուզում եմ ձեզ օրինակներ բերել։ Մեթոդաբանության արդյունքում Հայաստանում կան մարդիկ, որոնք մասնակցում են Եվրոպական միջուկային ֆիզիկայի հետազոտության ինստիտուտի գիտափորձերին, ՑԵՌՆ-ի գիտափորձերին։ ՑԵՌՆ-ի գիտափորձերում 3 էքսպերիմենտ կա, որոնցից ամեն մեկի մարդկանց քանակը տատանում է 2000-ից 3000։ Մեր մեթոդաբանությամբ ՑԵՌՆ-ի մասնակիցը հավաքում է մոտավորապես 85 բալ, Երևանում աշխատող ֆիզիկն հավաքում է 75 բալ, ընդհանրենք մաթեմատիկի մեջ մեր մոտ կան 28 բալ, արվեստագետների մեջ 42 բալ, բայց մենք երբ ունենք տարբեր շեմեր։ Ֆիզիկայի, կենսաբանության և քիմիայի բնագավառում շեմը 40 է անցողիկը, մնացած բոլոր ոլորտներում 20 է։ Թվերի մոտեցումը իրա ցույց է տալիս, որ մեթոդաբանությունը, ընդ որ մեթոդաբանության մասին ունենք դրական եզրակացություն արտասահմանային գործընկերներից, կոնկրետ մի քանի երկիր, կոնկրետ կարող եմ ասել, Ռիգայից են մեզ թիմը, Լիտվայից վերցել են, իտալացիներ եւ բուլղարացիներ ուզում են օգտագործել իրենց մոտ այդ մոտեցումը, այնտեղ խոսքը գնում է հեղինակների քանակն հաշվի առնելու մեջ, որը բավական հետաքրքրություն է գտնվել, եւ մեր մոտ ամեն անգամ բողոքի առարկայի դառնում հետեւյալը, որ այս տարվա բողոքը հիմնականում բողոքները պայմանված են, որ բոհի ցանկի ամսագրերն առաջարկում են տալ շատ քիչ կշիռ, բայց պետք է շատ զգուշ մոտենալ, մենք սպասում ենք, որ ցանկը կարգավորի նոր այդ խնդիրը։ Պարոն Կոգյան, անդրադառնանք նաև մասնագիտական խորհուրդներին, որովհետև մենք այստեղ քննարկեցինք նաև այդ մասնագիտական խորհուրդների խնդիրը, երբեմն ոչ կոմպետենտության խնդիրը, ծանրաբեռնված աշխատանքի խնդիրը, այն, որ երբեմն մասնագետ պարզապես չկա եւ հարակից դիսցիպլիններից են հրավիրվում մասնագետներ, որպեսզի որևէ ատենախության պաշտպանության ներկա գտնվեն, այս հարցում ռադիկալ որոշումների սպասենք։ Արդեն սկսվել են ռադիկալ փոփոխությունները, արդեն մշտական խորհուրդներ չկան, խորհրդի նախագահ գաղափարը, որպես այդպիսին վերանում է, արդեն խորհրդի կազմերը լինում են փոփոխական եւ ինչ կբերի կոռուպցիոն ռիսկերի նվազման։ Հիմա ինձ շատ գիտնականներ դիմում են եւ ասում են, մենք մեր այն փոփոխությունը, որ երբ որ հայցորդը որոշում է պաշտպանել, բերում է 3 հոգու անուն, որոնք պատրաստ են ատենախոսումը նայել եւ տալ նախնական կարծիք, ասում են բանակը գրի իրեն, իր գիտական ղեկավարին, իր բանը, քրոջը եւ իր հորաքրոջ աղջկան օրինակ, ու գործը առաջ կտանեն, բայց դեպքում, եթե այդքան բարեկամներ ունի, խորհրդի կազմում ընդգրկված են դրանք, էլ նրանք այդ պաշտպանությունը կանեին, այսինքն իրենց քննադատությունը, որ մենք ընտրություն ենք տալիս հայցորդին, սխալ է, ընդունելի չի, որտեվ այս համակարգն է բերել, որ մարդը կունենա 3-4 բարեկամ, որոնք գիտության բնագավառում թեկնածու կամ դոկտոր են, մենք բերում ենք բարոյական պատասխանատվության ոլորտը։ Եթե դուք 3 հոգով տալիս եք դրական կարծիք, եւ այդ դրական կարծիքի հիման վրա ընդունվում է պաշտպանության, որտեղ հանգարց մերժվում են, որում խորհրդի կազմը կրկին անկանխատեսելի է լինելու հայցորդի համար որոշ առումով, ապա այդ 3-ը պատասխանատվություն են կրելու, մենք, այսպես ասած, ռեյտինգավորել ենք ոչ միայն ամսագրերին, այլ նաեւ գիտնականներին, թե արդյոք նրանք անաչառ են վերաբերվում, ինչի արդյունքում մենք հասնելու ենք նրան, որ մարդիկ կորցնեն փողով հարց լուծելու շահագրգռվածությունը, որովհետև նրանք չգիտեն, թե որ էտապում իրենց կմերժե մի մարդ, որը մտածում է իր հեղինակության
մասին։ Իսկ այն դիտարկմանը, որ կլինեն բնագավառներ, որտեղ մարդիկ փող կուզեն, որպիսի համաձայնվեր ընդգրկվել խորհրդի կազմում, դրան էլի պատասխան ասեմ, որ մենք ամեն բնագավառում կազմանելու ենք մասնագետների ցուցակ, որոնք պատրաստական են ցանկացած ատենախոսության համար գրել օբյեկտիվ կարծիք, այսինքն ռիսկ չկա, որ դու չկարողանաս ճարել փորձագետերի, եթե ինչ-որ բնագավառում այդպիսի մարդիկ չկան, ուրեմն մենք այդ բնագավառում ունենք խնդիր։ Իսկ այն, որ երբ որ մասնագետներ ես միշտ այդ ռիսկից վախենում եմ, որ չեն գտնվի մասնագետներ իսկապես, ովքեր այդքան անաչառ են, որ գիտեք, ես այդքան չեմ վախենում, որովհետև մենք ավելավը ֆիքսենք, որ ունենք պրոբլեմ ու մտածենք պրոբլեմի լուծման վրա, քան թե մենք կոչենք այդ պրոբլեմը, ձևացնենք, թե ամեն ինչ լավ է։ Եթե մենք մասնագետ չունենք խորուրդ ձևավորելու եւ հարակից մասնագետների միջոցով այսպես թոս փչոցի ենք անում եւ պաշտպանություն ենք կազմակերպում, որտեւ եկեք համաձայնվենք, եթե դուք հարակից մասնագետ եք, դուք եղածի խորությունը չեք կարող ընկալել, չեք կարող գնահատել դրա գիտական չկա, գիտական նորույթի ինչ կանոնով, ինչ չափի է նորույթ, արդյոք դա այնտեղ բավարար է գիտական կոչվելու աստիճանը ստանալու համար, դուք չեք կարողանա այդ գնահատականը տալ։ Կան դեպքեր, օրինակ հենց գրախոսական կարծիքներում էլ ոնց որ գիտականորեն նվաստացնում են հայցորդին եւ նրա գիտական ղեկավարին, ասելով որ այս ամեն ինչ աշխատանք չէ եւ վերջում ասում են արժանի է գիտական գիտությունների տեխնացուի աստիճանի։ Համաձայն եք, պարոն Սահակյան, որ նման դեպքեր կան։ Գիտեք, երբ որ ոչ գիտնականն է կարդում, չի հասկանում, որ այնտեղ ստորացրել են հայցորդին, բայց երբ որ գիտնականը կարդում է այդ գրածը, հասկանում ես, որ այնտեղ ուղղակի ստորացրել են, ստորացրել են հայցորդին եւ նրա գիտական ղեկավարին, բայց վերջում կողմ են քվեարկում։ Այդ ամենի չէ, մենք պիտի, եթե ստորացնում ես, պիտի ասես դեմ են։ Այդ այն է, որ մեր այդ մեր փորձագետը, որը անանուն է մնում, նա կաշկանդված չի այդ երեսին ասելով, նա եւ ստորացնում է եւ ասում է արժանի չի, իսկ խորհրդում հայավարի չենք կարողանում իրար այդ ամիջ ասել։ Ես համաձայն եմ, որ պետք է տեսլականը ֆիքսենք եւ տեսլականի գնալու ուղղությամբ քալերնանք, ակրեթում ենք պրոբլեմ չենք լուծի, բայց ներողություն, մի նախադասի մասին ինչքան ասում եմ, մենք արդեն ավարտում ենք գիտության ընդհանրապես գիտական եւ գիտակրթական համակարգի կայացումը հայաստանապետության համարին ստրատեգիկ նշանակություն։ Մենք վաղթի ուշ գալու ենք այն մտքին, որ մեր համար ամենակարևոր ռեսուրսը դա բարձր մասնագիտական որակավորում ունեցող կադրն է։ Դրա հետ կապված իմ կարծիքով գիտության ոլորտի ժամկետ շաբաշով գործելու մեջ ներգրաված են բոլորը, պատասխանատվություն բոլորն է։ Ես նկատում եմ, եթե պետական կառավարչական հիմնարկները եւ գիտական կազմակերպության բուհերի ղեկավարները եւ ակտիվ աշխատող գիտնականները, այս պրոցեսը բոլորից է կախված, մենք բոլորը պետք է մեր ջանքերը ներդնենք խաղի կանոնները ստակեցնելու եւ գիտնականին վայել բարոյական միջավայրում աշխատելու համար։ Շատ հաճախ դուք չեք ստանա ցանկալի արդյունք, եթե ընթացքում մարդիկ առաջնորդվում ոչ գիտական արգումենտներով, ընդ որում շղթան երիտուտը շղթայական է։ Դուք պատրաստում եք թույլ ասպիրանտ, թույլ պաշտպանմետ, առումի թույլ ղեկավար եւ չի կարողանում կազմակերպել առաջ խնդիր դնել։ Մենք ունենք վերափոխվելու մտածելակերպը փոխելու կարծիք նույնպես։ Մենք պետք է ապագայում գնանք հորիզոնական կապերով հարուստ գիտական խմբերի կազմակերպությունների արկայության, որոնք պետք է մեծամասնապես շահկապված լինեն նաեւ արդյունաբերության հետ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ զրույցի համար։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ այսօր զրուցում էի կրթության եւ գիտության նախարարության բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ Սմբատ Կոգյանի եւ նույն նախարարության գիտության կոմիտեի նախագահի տեղակալ Վարդան Սահակյանի հետ։ Կհանդիպենք։